Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է, թե ինչպես վարվել, երբ աշխարհի հոգսերը, մտահոգությունները խանգարում են մեր հոգևոր կյանքին, խանգարում են աղոթելիս, և շատ հաճախ ստացվում է այնպես, որ մենք ավելի մտածում ենք մեր աշխարհիկ հոգսերի ու խնդիրների մասին, փոխարենը կենտրոնանալու աղոթքին և հոգևոր կյանքին։ Բնականաբար մենք այստեղ երկու տարբեր իրականությունների մասին ենք խոսում, մի կողմից կան աշխարհիկ հոգսեր, խնդիրներ, դժվարություններ, կենցաղային տարբեր խնդիրներ, և մյուս կողմից մեր առաջ դրված է հոգևոր կյանքի մեջ ամրանալու և զորանալու խնդիրը։ Մեր սխալը այնտեղ է, երբ մենք փորձում ենք այս երկու իրականությունները իրար հակադրել, այստեղից է սկսվում ավելի շատ խնդիրը, այլապես երբեք չի կարելի պատկերացնել մի իրավիճակ, որ մենք երբևէ կենցաղային հարցեր չենք ունենա, կամ որևէ աշխարհիկ խնդիրներ կամ դժվարություններ չենք ունենա, և կկարողանանք դրանց բացակայության դեպքում ավելի կենտրոնանալ մեր հոգևոր կյանքին։ Ցավոք սրտի նման բան երբևէ մեզ հետ չի կարող լինել։ Հասկանալի է, որ մարդկայնորեն աշխարհը, կյանքը այնպիսին է, որ անընդհատ կլինեն այդ խնդիրները։ Պարզապես այստեղ ոչ թե կարևոր է, որ մենք մտածենք կամ սպասենք, թե երբ պիտի այդ խնդիրները վերանան ու մենք նոր սկսենք մտածել մեր հոգևոր կյանքի մասին, այլ չհակադրենք այս երկու իրականությունները մեկը մյուսին, որովհետև մեր հոգևոր կյանքը, եթե մենք իրապես կարևորում ենք և փորձում ենք հոգևոր կյանքում, աղոթքի մեջ ավելի ամրանալ ու զորանալ, մենք պիտի կարողանանք այդ աշխարհիկ հոգսերն ու խնդիրները դնել մի կողմ և այդ հոգևոր արժեքների շրջանակներում փորձել նաև դիտել այդ խնդիրները կամ դժվարությունները, որոնք առհասարակ մենք կյանքում ունենք, որովհետև մեր ամենամեծ սխալներից մեկն այն է այսօր, որ շատ հաճախ մենք անում ենք աշխարհը և հոգևորը իրար փորձում ենք անընդհատ հակադրել։ Նման հակադրության մեջ պետք չի մտնել և առհասարակ աշխարհը և այն ամեն ինչ, որ տեղի է ունենում աշխարհում, մեր կյանքում, մեր կենցաղում, դրանք կոչված չեն հոգևոր կյանքին հակադրվելու կամ կոչված չեն մեր հոգևոր կյանքը խաթարելու։ Պարզապես մեր վերաբերմունքն է այնպիսին, որ մենք կամ լիարժեք մի հարթության մեջ ենք կամ լիարժեք մյուս հարթության մեջ, և երկու դեպքում էլ մենք ընկնում ենք ծայրահեղությունների մեջ, որովհետև եթե մենք ունենք դժվարություններ, անհանգստություններ, մտահոգություններ, այդ ամենին մենք պիտի վերաբերվենք մեր հոգևոր արժեքների տեսանկյունից, և պիտի դրանց հաղթահարմանը հասնենք մեր հոգևոր արժեքներով, մեր այն բարոյական կերպարով ու սկզբունքներով, որոնց որ մենք դավանում ենք իբրև քրիստոնյաներ։ Ուստի անընդհատ այդ հակադրություն դնելը մեզ համար ավելի դուր է բացում արդարանալու, օրինակ քիչ աղոթեցինք կամ չաղոթեցինք կամ հավատքի մեջ ավելի ամուր չգտնվեցինք, որովհետև մեղավորը կամ պատճառը այս խնդիրներն են կամ դժվարություններն են։ Մարդիկ միշտ իրենց տեսակով այդպիսին են, երբ որ իրենց կյանքում ինչ-որ բան չի ստացվում կամ թերի է ստացվում, անընդհատ մեղավոր է փնտրում իրենից դուրս, անընդհատ պատճառներ են փնտրում մեզանից դուրս, մեզ արդարացնելու համար, ասելու, որ մենք շատ ցանկանում էինք, բայց չստացվեց։ Իրականում, եթե իրապես ուզում ենք հոգևոր կյանքով ապրել, որևէ խնդիր, որևէ կենցաղային հարց մեզ խանգարել չի կարող։ Պարզապես մեր վերաբերմունքը դրանց նկատմամբ պիտի փոխվի։ Մենք պիտի կարողանանք բոլոր այդ դժվարությունները ու այդ խնդիրները մեր կյանքի ընթացքում ընդունենք Աստծո ձեռքից, և երբևէ չտեսնենք կամ չդիտարկենք, որ այսպիսի դժվարություն եղավ, ես պիտի սպասեմ, մինչև այն անցնի, հետո մտածեմ իմ հոգևոր կյանքի մասին, կամ շատ հաճախ մենք ասում ենք, որ կամ մարդկանց կողմից լսում ենք հետևյալ ձևակերպումը, թե այ հիմա ես դժվարին իրավիճակի մեջ եմ, ծանր կացության մեջ եմ, իմ միտքը ավելի ծանրաբեռված է իմ ունեցած խնդիրներով ու դժվարություններով, այ սպասեմ, այդ ամենը կանցնի, հետո ես անկեղծորեն կամ ավելի լիարժեքորեն կտրվեմ աղոթքին, հոգևոր կյանքին։ Գիտեք, չաղոթելով և հոգևոր կյանքը երկրորդ պլան մղելով, մեր կյանքը ավելի լավը չի դառնա, և մեր բոլոր այդ դժվարությունները չեն լուծվելու։ Իրականում մենք պիտի կարողանանք այս երկու իրականությունները համադրել, և հոգևոր մեր արժեքները, հոգևոր մեր կյանքը, հոգևոր սկզբունքները
մեզ լիարժեքորեն կարող են օգնել լուծելու բոլոր այն դժվարություններն ու փորձությունները, որոնք որ ծառանում են մեր առաջ։ Իսկ ով ասաց, որ փորձությունների ու դժվարությունների մեջ մենք չպիտի քրիստոնյա լինենք։ Ընդհակառակը, հենց այդ դժվարությունների ու փորձությունների մեջ առավել եւս մենք պիտի դրսեւորենք մեր քրիստոնեական նկարագիրը, մեր քրիստոնեական արժեքները, որոնց որ մենք դավանում ենք։ Thank you.